Zora mordillo, se hierro parque, chime, su,
Osana, Arkadi, Patsyan, Tiroche, Askeri, Yevnae, Arshani, Milay, Patviu, Parkeri. Osana, Arkadi, Patsyan, Tiroche, Askeri.
מחקרית מזור וצוקה סול בלמץ זום אסלינל משטח תוך דוצ'רי מזור וצוקה הימץ זור וצוקה נדר ימץ זור וצוקה מצל השבי גם דוג'י Thank you.
Kain je mena hasta, farsitzen keret jenki korutzan, fartin zurpan ba. Fartin zurpan ba, fartin zurpan ba, zirkin betzune korutzan, fartin zurpan ba. Fartin zurpan ba, fartin zurpan ba, zirkin betzune korutzan, fartin zurpan ba. Fartin zurpan ba, fartin zurpan ba. Չեմ տեսնում անարգանքի եւ ցավի խորհուրդ, խաչալին եմ տեսնում կապանքներ փրկություն, խավարից ազատված ժողովուրդ. Հաչը հաղթեց խավարի, հոգնած սրտերի հանգիստ տվեց. Ես պարում եմ ոգով այդ խաչի, Լուբա
să se răbat pe Het săram e prea căsnăvitul Fosc n-a sovă ca e E Iisus da bate Ai scorține Լուսաբացեր, սովորական մի լուսաբաց, բայց ոչ այս բանտարկյալի համար, ժամերն անցնում էին ծանր ու տաղտկալի, ահա արդեն կեսօր է, դրսում արևը շողում է իր ողջ ուժով և ջերմությամբ, բայց նրա շողերն անզոր են թափացելու այս մութ ու խոնավ խուցը, խավար է նաև բանտարկյալի սրտում, Շուտով կլսվեն պահապան զինվորի ոտնաձայները և նրանք առաջնորդեն դեպի մահ։ Մահ, ինչ ահարկույ այս բայր, այն վախ է ներշնչում։ Նրա առաջ խոնարվում են այս աշխարի հզորները։ Մի փոքր բար, որի ետևում թաքնված է անհայտ հավիտենականությունը։ Լռության մեջ մերթնդմերթ լսվում են շղթաների ձայնը, որը կարծես մահազանգ լինի։ Սպասման ծանր ռոպեների ընթացքում նրա աչքի առաջ գալիս է ամբողջ կյանքը, ահանամանուկ է և անհոգ վազվզում է ընկերների հետ։ Պատանեկության տարիներ, նա հիշում է ժողովարանը, որտեղ Աստծո օրենքն էր լսում և մտաբերում իմ աստուն խրատը, որ թիակս խռովարարների հետ մի ընկերացի։ Ահա նա արդեն երիտասարդ է։ Եվ ինչը դրթեց նրան իմանալ խռովարարների խումբ և մարդ սպանել։ Նրա ականջում դեռ հնչում է անօգնական ընկածի ձայնը, որ նաղերսում էր նրան խնայել, բայց նորից ու նորից նրա աչքի առաջ գալիս է սարսափելի տեսարանը, շողում է դաշույնը և անգթորեն մխրճվում ընկածի կուրծքը։ Արդյոք նա երբևիցե կազատվի խղճի խայթից։ Նրա մտքերը փոխվում են խոսքերի, սա էր կյանքը, այսքան կարճ, այսքան անիմաստ։ Ոհ Տեր Աստված, եթե ինձ մեկ անգամ էլ հնարավորություն տրվեր ապրելու, միթե նորից այսպես կապրեի, բայց արդեն ուշ է, ես արդեն վաստակել եմ մահը, և նորից սպասման ծանր ռոպեներ, լսվում են մոտեցող ոտնաձայները, Եվ նրա սիրտը սկսում է ավելի արագ բաբախել։ Ճրճրալով բացվում է երկաթի ծանր դուռը և երևում պահապանի մշուշոտ կերպարանքը։ Դուրս արի, դու ազատ ես, ահա Պիլատոսի հրամանը։ Քո փոխորեն նա որոշեց Հիսուս անունով արդարին խաչել։ Հիմա դու կյանք ունես, բայց քո ամբողջ կյանքով պարտական ես այդ Հիսուսին։ Քնայև տես քո փրկչին, եթե կուզես,
խաչելությունը կլինի քիչ հետո Գողգոթա վայրում։ Նա դուրս վազեց եւ ուղղվեց դեպի Գողգոթա։ Ուզում էր րոպե առաջ տեսնել իր փրկչին, ինչով կարող էր փոխատուցել նրան միայն կյանքով։ Միթե նրան արդեն խաչել են, ոտքերը հազիվ հազ քարշ տալով նա մոտեցավ, տեսավ երեք խաչ։ Ինչ որ բան նրան ուղղեց դեպի մեջտեղի խաչյալը, դողացող ոտքերով մոտեցավ նրան։ Խաչյալը նայեց ուղիղ նրա աչքերի մեջ, նրա աչքերում այնքան սեր եւ գթություն կար, որ միանգամից անհետացավ ծանր բեռը։ Բարաբա, ես եկել եմ գերիներին ազատություն եւ կապյալներին արձակում տալու, ասում էին նրա աչքերը, հիմա դու ազատ ես։ Բարաբան ընկավ ծնկների վրա եւ գոչեց. Տեր, ես ազատ եմ, ես ազատ եմ, բայց Հավիտյան, Հավիտյան քո ծառան եմ, իմ կյանքը այսուհետև քեզ է պատկանում։ Հալելույա, իմ կյանքը այսուհետև նրան է պատկանում։ Ով մարդ, իմ Տերը, քո Տերը, այն խաչվածը այսօր էլ նայում է մեզ, և նրա հայացքի մեջ հաղթական հրճակում կա։ Դու ազատ ես, ես քո փոխարեն եմ խաչվում, այլևս դու հավիտենական կյանք ունես, կյանք և էլ ավելին, դու ազատ ես։ Օդեր, մենք այսօր եկել ենք մեր շնորհակալության և գոհության երգը քեզ բարձրացնելու։ Մեր ազատության գինը շատ թանկ է տեր, մեր ազատության գինը դու ես տեր, մեր ազատության գինը քո թափված սուրբ և պատվական արյունն է։ Մենք խոնարհվում ենք քո առջև, մեզ մնում է միայն երգել, երկրպագել, պատվել քեզ, մեծարել քո սուրբ անունը։ Տեր, դու որ հիմա այստեղ ես, վկայում ես, որ դու կենդանի ես, մենք պատվում ենք քեզ, հարության Քրիստոս, երկրպագում ենք քեզ։ Yeah.
ati sorutyun gadovutyun mer asun mer asun habitan sabiteni Soluțiun, care o mulțiune
Հիսուս ոչ թե իրենց հանձերի համար կենթանի լինեն, այլ նրա, որ իրենց համար մեռավ և հարություն էլ առավ։ Նա կենթանի է, ում անունով այսօր ես և դու այստեղ ենք, ում անվան պատճառով այսօր ես և դու այստեղ ենք, ում անվանը երկրպագում և պատվում ենք, նա կենթանի է։ Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսին, Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսին, Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսին։